սկսեց քիչ առաջ նորից բժիշկ գերայցելել, վիրակապություն իրականացրեց, հիմա ինչպես է զգում եւ ինչպես է անցել գիշերը։ Փալակ ջան, նախ ես երբեք չփի ուզե այդ մասին խոսել, որևէ ձևով, որովհետեւ կարիք չկա դրա մասին խոսելու։ Բայց երեք գիշեր ստիպեցին պարզապես մեր, ինչ ասեմ, տեղեկատվականի պատասխանատուները շատ այլայլված էին, որ ստի մակարդակը այդքան կարող է բարձր լինել, որ տարածել էին, թե գնացել եմ հանդիպելու Ռոբերտ Քոչարյան երկրորդ նախագահին։ Հետևաբար որոշեցին ցուցադրել ինչա տեղի ունեն, ուր էի գնացել։ Այլապես խոսելու կարիք չկար այդ թեման։ Ինչ է լինելու, լավ ենք զգում, նորմալ է։ Հիմա կհանդիպենք, պատրաստվում ենք հանդիպելու, որոշակի ուղղություններ կա գործելու։ Այսօր քիչ հետո կհանդիպենք մարդկանց հետ, կզրուցենք և արդեն քայլերը կձեռնարկենք, ինչ ենք անելու։ Ձեր գնահատմամբ հավես կեղծ տեղեկատվական արշավով ինչ են ուզում հասցնել ամեն մի լուսանկարի, ամեն մի ինֆորմացիայի հետևում այլ բաներ են փորձում տեսնել։ Ներացում այդ լուսանկարներն ու տեսանյութը, որ տարածվեց, համեմատում էին երեկվա այդ ձեր վիրակապելու Նիկոլ Փաշինյանի 2018 թվականի լուսանկարի հետ իր ձեռքները այդ ժամանակ։ Տարբերությունն այն է, որ ես 7 օրը արդեն նույն վիճակն եմ, և ես երբեք չեմ էլ խոսել այդ մասին։ Տղաներին կխնդրեմ հին նկարներն էլ կանեն, ցույց կտան, բայց ոչ ցուցադրել են, ոչ ցույց եմ տվել, ոչ արտահայտել են, և համեմատելու բան չկա, իրենք են ստիպել, որ ասենք, այլապես ինչ պետք է ասենք, որևէ խնդիր չկա։ Իսկ կեղծիկը այս մարդկանց, թե գաղափարաբանությունն է, թե կենցաղավարությունն է, թե վարքագիծն է, թե մտածումն է, և դրա համար էլ մենք այս վիճակում ենք հայտնված։ Ստի և կեղծիկի, ինչ ասեմ, հիմնարկը ուղղակի, ուրիշ ոչ մի բան։ Ամեն քայլի մեջ սուտ են խոսում, ուրիշ ամենաչնչին քայլի մեջ, այս ոստիկանների հանդեպել են սուտ խոսում։ Նայեք ինչ են անում, վահաններով, մահաններով վերել շարել են, մարդկանց են տպավորությունն են տալիս, որ այստեղ չգիտեմ ինչեր են, բարբարոսներ են ավակված, խապում են, այն տղեկին էլ են խապում, այսինքն ամեն ինչը խապում են, չկա մի բան, որ սուտ չխոսեն։ Երեկ էլ իմացա, տեղեկություններ ասա, որ Սևան էր գնացել քաղաքից բացակայելը, բայց ձեզ մեղադրում են, ասում են հանրությանը մոլորեցնելով եք բերել հրապարակ և քաղաքական պահանջ շնչեցրել։ Այսինքն, հանրություն ինքն էր պահանջում, ես ուղղակի այդ հանրության եղած ամբողջ, ինչ ասեմ, զգացումները ձևակերպել են, չեցրել են։ Երեք անկեղծորեն ասած, բարի լույս, մեր քայլերը ներկայացնելու հերթականությունը այն չէր, ինչ որ եղավ, ուղղակի ժողովրդի ստիպմամբ եղավ։ Մենք ծրագրել էինք այդ դադարեցնելու գործընթացի մասին խոսել, և այդպես էր, ձեռքիս տեսակ գիրք կար, չէ՞, դադարեցնելու գործընթացի մասին, և հայտարարեցի էլ, դադարեցնելու գործընթացի մասին խոսել, որոշակի իմաստով հանդիպում նշանակել, և հետո տեսնել, թե ինչ է տեղի ունենալու։ Բայց ժողովրդի պահանջը այդպիսին էր, դուք մեջն էիք, ներկա եք, տեսնում եք զգացումներ ինչպես են, ես չէի կարող ուրիշ բանի մասին, այսինքն ես պարզապես հնչեցրել եմ ձևակերպումը այն պահանջի, որ այստեղ կուտակված էր։ Այսօր ինչ է նախատեսված նաև։ Բնականաբար սատարում են, աջակցում են, Կանադայի հայ համայնքը ևս հանդիպում է ունենալու այսօր և խնդրել են իրենց ձեր ինչ-որ խոսքը փոխանցել, որով պիտի առաջնորդվեն ենտեղ։ Ես իրենց բնավ շնորհակալություն եմ այդ բոլորի անունից և որդորում եմ, որ այս հեռավորության վրա իրենց հնարավոր բոլոր տարբերակներով աջակցեն, իրենց ձայնը բարձրացնեն, աջակցելով այս շարժմանը, որովհետև սա մեզ համար կենսական նշանակություն ունի այլևս։ Մենք հասել ենք մի կրիտիկական կետի, որից այն կողմ չեն կարող անցնել։ Մեր երկիրը պարզապես ծվեն ծվեն լինելով,
անհասկանալի ընթացքի մեջ, առանց երաշխիքների, առանց որևէ ներքին և արտաքին պաշտպանության, վերածվելով պարզապես հողատարածքի։ Եվ ես չեմ կարծում, որ մարդիկ ցանկանալու են բնակվել այստեղ։ Սա աղետի կանխման մասին է այս փուլում, աղետը կանխելու։ Եվ ամբողջ պատասխանատվությունը այս կառավարության վրա է։ Եվ պետք է իրենք բոլոր հնարավոր տարբերակներով իրենց ճնշումը բանեցնեն, ինչ հնարավոր միջոց և մեթոդ կա, որպես այս ամբողջ գործընթացը դադարի։ Եվ այո, այս մարդիկ պետք է գնան ուղղակի, տեղ չեն թողել որևէ բան, պետք է գնան։